Այդ կնոջից կփոխանցեք։ Ասենք եթե ունեն տեսանյութ ոնց են ասենք ես չեմ կարծում որ այնտեղ տեսանյութեր չկան որ մեր դեսպանը կոնկրետ տեսած չլինի ընդհանուր կներկայացնեք խնդիր լավ միայն հեռախոսը բերեն որտեղ փաստերն այստեղ է բաղվում բայց ասել եթե կարիքը լինի լսեք ասեմ հա եթե կարիքը լինի ներկայացնելու դուք որևէ ձայնագրություն չի չէ լավ ես ինքս իմ ձեռքով կտանեմ մենք մինչև թույլ տվությունը չունենանք չենք կարողանա մենք գալիս ենք նրանց հստակ փաստեր ցույց տալու ներսում կխոսենք հիանալի խնդրեմ 3 հոգին ովքեր են պլանավորված լրատվամիջոցների գոնե եթե լինի թույլ տվություն ես կգամ անպայման կուղեկցեմ մենք ներսում կհասկանանք եթե կարիքը լինի ներս հիմա 3 հոգին հա խնդրեմ ովքեր են գալիս 3 հոգին Խոսը դուք ներսում ինչ-որ դարար վերցնել կարելի է մեզ հետ վերցնել։ Այստեղ թողել եք, հա, երեք ոնց որ թուղթեր։ Մենք մեզ հետ թուղթ վերցնենք։ Թուղթը վերցրեք, խնդիր չի։ Ես երեք ասել էի, չէ՞ որ 3 հոգի պետք է գան, մեր Եվրամիությունը ասել է մենք կընդունեմ 3 հոգի անձահաստատող փաստաթղթով։ Խոսեք։ Հիմա մենք այս դեպության հիմա մենք ենք ասում մենք անցնում ենք 4 օրը։ Չէ, նայեք, այսպես է, կա 3 հոգին, եթե խնդիր առաջանա, մենք նաև 4-ին կհրավիրենք, հա։ Չէ, դիքին բաշխ ուզում ես Հասկացա, ես ընդունեցի, բայց հիմա գնում ենք 3 հոգին, ովքեր են գալիս ինձ հետ։ Ահա։ Դուք եք գալիս, մենք էլ դուք տիկին բաշխան։ Համեցեք։ Ես ո՞նց է դες սա լրատվականների համար Համեցեք։ Առանց լրատվականից խոսա Կարմին է։ Դուք էլ ձեր նամակը խնդրեմ պատրաստեք կմոտենանք կվերցնենք։ Լրատվականը պետք է ամբողջը նկարահանի, առանց լրատվականի իրար մեջ խոսալը դա ապացույց չի։ Հա, փոխանց գնում են դա դրա։ We organizations dealing with protections of women's rights and activists, bearing in mind the principles declared in Universal Declaration of Human Rights, Beijing Declaration and Platform for Action,
as well as UN Security Council Resolution number 1325 on women, peace and security, and General Recommendation number 30 of the Committee on the Elimination of Discrimination Against Women on the necessity of fully respecting human rights norms and international humanitarian law, and on the protection of the rights of women and girls in conflict situations, sound the alarm that since September 27, the Azerbaijani armed forces, with the support of Turkey and direct involvement of international terrorists, have intentionally been targeting civilians, including women and children, in a large-scale war unleashed against the Republic of Artsakh, Nagorno-Karabakh Republic. Ignoring the basic norms of international law, Azerbaijan has been using cluster and other internationally prohibited munitions on residential areas, causing tremendous suffering to the peaceful population of Artsakh. The incessant shelling of the Republic of Artsakh towns and villages, residential buildings, schools and kindergartens, hospitals and structures of cultural and spiritual value result in numerous casualties among civilians, include women, children and elderly. According to the data presented by Human Rights Defender of the Republic of Artsakh, as of October 17, 31 peaceful residents have been killed, including those mercilessly shot in their houses, and 115 have been wounded, 95 of whom are heavily injured. Targeted by Azerbaijan's armed forces, more than 120 civilian residential areas, including densely populated towns and villages, have been seriously damaged. More than 7,800 pieces of real estate and about 1,310 infrastructure, public and production facilities have been destroyed. Due to the shelling by the Azerbaijani armed forces, both foreign and local journalists have been wounded. Attacked are also civilian residential areas and peaceful population on the territory of Republic of Armenia. As a result, there are victims and injured, including 14-year-old child seriously wounded in a drone strike on a population engaged in agricultural work in Gavarkunik Mars. According to the assessment of Human Rights Defender, the absence of military facilities in the attacked areas proves the deliberate nature of Azerbaijan's actions, which amounts to military crime. The premeditated rocket shelling of the peaceful population has not stopped even after the October 10 agreement on a ceasefire for humanitarian reasons. Today, women, children and elderly in Artsakh have to shelter the basements lacking basic living conditions for weeks. Children are deprived of the right to education as their lives and health are endangered. The whole burden of survival of families is on the shoulders of women. Thousands of people are forced to flee their bombing-ravaged settlements to seek refuge in Armenia. This humanitarian catastrophe is exacerbated the dangers of COVID-19 pandemic. It is not the first time that using the atmosphere on impunity, conditioned by the unrecognized status of the Republic of Artsakh, Azerbaijan grossly violates fundamental rights and freedoms of the population of this territory, and first of all, their right to life, and ignores the international humanitarian law and the ban of torture and deportation of citizens. Since 1991, as a result of application of all the legal mechanisms of this time, the people of Artsakh, building their own statehood on the basis of democratic norms, have been due to the unrecognized status of the Republic, which is violation of the principle of universality of human rights. While the international structures concerned about the necessity of demonstrating political neutrality avoid condemning the apparent aggression of Azerbaijan and Turkey and confine themselves to calls on both sides
to cease fire and resume the negotiation process on the conflict settlement. The facts recorded every day during the military activities clearly reveal Azerbaijan's intent to deport and exterminate the Armenian population of Artsakh. This intent is reinforced also by continuous nature of anti-Armenian statements, which have been voiced for years both on official platforms and in the online domain, preparing the ground for resolving the conflict by violent force. It is painful, but it is a fact that Azerbaijan's military aggression, use of the prohibited ammunition, targeting of the peaceful population, which is apparently a pursuit of ethnic cleansing, have not been adequately addressed by the international community up to date. No proper response has been given to the penetration of thousands of terrorists hired by Azerbaijan and Turkey into the region, which in the context of international fight against terrorism is commonly viewed as a serious threat to security, peace and human rights, including to the entire system of women's rights, and can have irreversible consequences not only for the people of this region, but also for the whole world. Given the situation, we who sign below, emphasizing that there should not be gray zones and double standards about the protection of human rights, inviting the attention to the fact that today the unrecognized status of the Republic of Artsakh has become justification for the suffering and death of the peaceful residents and even children living in the Republic. Being convinced that only the international recognition of the Republic of Artsakh can be a definitive and clear prerequisite for stopping the brutal war that is taking numerous lives of women, children, elderly, and youth, and for eliminating the humanitarian catastrophe in Artsakh. Appeal to and urge the governments and parliaments of the countries of the world to internationally recognize the right to self-determination of Artsakh's people, considering the immediate recognition of independence as the only stable and reliable guarantee for ensuring the right to life and security of the Armenian population historically living in the territory of Artsakh. Thanks for attention. Եվ այսպիսի ակցիաներ տեղի են ունենալու ոչ միայն Եվրամիությունում, այլ մենք նախատեսել ենք շուրջ այլ դեսպանատներ ևս թիրախավորված են, եւ դրանք հիմնականում Մինսկի համանախագահող երկրների դեսպանատներն են, այդ թվում նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաեւ Ռուսաստանը, եւ ոչ միայն այսօր այս ակցիաները տեղի են ունենում նաեւ այլ դեսպանատների առջեւ Հունաստանի, Իտալիայի, Ֆրանսիայի եւ այլ երկրների, որտեղ մենք կարողանանք համատեղ ջանքերով անցնել, հասնել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը, իր անկախության միջազգային ճանաչմանը։ Սա Կարճ ձևակերպեք գլխավոր ուղերձը որն է այս նամակի բովանդակությունը։ Նամակի հիմնական ուղերձը այն է, որ անհապաղ հրատապ է Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք կանգնած ենք հումանիտար աղետի կողքի եւ միաժամանակ չենք ընդունում եւ դատապարտում ենք այն երկրների չեզոքությունը, որոնք որպես փաստարկ բերում են, որ Արցախի Հանրապետությունը ճանաչված չէ եւ դրա արդյունքում մենք ունենք բազմաթիվ վիրավորներ, երեխաներ, կանայք եւ այնտեղ դրված է արդեն բնաջնջման էթնիկ կոնկրետ հայ էթնիկական իրենց պատմական հողերում գտնվող բնակչության կոնկրետ բնաջնջումը։ Դրա համար մենք դիմում ենք բոլոր երկրներին, որ սա իսկապես անհապաղ հրատապ պետք է ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Մի բաց պատճառով, որպեսզի կոչ անենք այլևս մեզ չհորդորեն կամ մտահոգություն չհայտնեն մեր երկրում կատարված իրավիճակի համար, որովհետև մենք այսօր ոչ թե կանգնած ենք մտահոգություններ լսելու համար, մենք կանգնած ենք կոնկրետ գործողություններ եւ
որոշակի գործառույթներ իրականացնող մարմիններից պահանջ ներկայացնելու ինչ է կատարվում եւ դուք ինչ եք պարտավոր անել։ Եթե դուք այստեղ եք տարբեր երկրների ներկայացուցիչներ կամ հավաքական ներկայացուցիչներ, որոնք ունեն որոշակի գործառույթներ եւ պարտավորություններ, եւ միայն իրենց կոչերը սահմանափակվում է 2 թեք կամ լավագույն դեպքում մեկ այլ երկրում մտահոգվեք, այլևս մենք չենք հանդուրժելու նման վարքագիծը եւ մենք պահանջում ենք մի պարզ գործողությունների շարք, որ բխում է ձեր իրավասություններից եւ պարտականություններից։ Մինչեւ դուք կմտահոգվեք եւ սիրուն բառերով շարադասություն կկազմեք, իսլամն իր գործն անում է ամբողջ աշխարհում եւ սկսել է հենց Արցախից։ Ուստի այսօր առաջին պահանջը եւ վերջինը տվյալ պարագայում ոչ միայն կանխել պատերազմը եւ ագրեսիան, ճանաչել Արցախը հանուն փրկության եւ փրկել այն մշակույթը, փրկել այն էթնիկ ժողովրդին, որ կարող է քաղաքակրթության հիմքն է հենց այսօր դրել եւ նույն քաղաքակրթությունը, որ այսօր վտանգված է, այդ քաղաքակրթության փրկությունը հենց կայանում է Արցախի փրկության մեջ։ Ուստի խնդրում ենք եւ պահանջում, վերջացրեք ձեր կոչերը, անցեք հաջորդ փուլին, բոլոր առաջին փուլից չեն անցել դեռ երկրորդ փուլին, կատարեք վերլուծություններ, հնչեցրեք իրերը իրենց անուններով եւ կատարեք կոնկրետ գործողություններ, այլապես մենք ձեզ կհրավիրենք այս երկրից դուրս եւ մենք մեր գործմարտավարությունը այլ հարթակում կկայացնենք, առանց հաշվի առնելու միջազգային նորմեր, մարդասիրական նորմեր եւ միգուցե մեր երկրի համար դա կլինի փրկությունը, մինչեւ դուք կկայացնեք մտահոգություններ, այնպես որ փորձեք կայացնել ճիշտ եւ անկողմնակալ որոշումներ, տվյալ պարագայում կանգնեցնել Արցախի պատերազմը, գենոցիդը կոնկրետ տվյալ պարագայում, էթնիկ ժողովրդի ոչնչացումը եւ տվյալ պարագայում ճանաչել Արցախը։ Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! My name is Roshan, and I am a non-Armenian from the Netherlands who stands with Armenia and Artsakh. I have come here to the European delegation as a citizen of Europe to urge the EU not longer to stay silent, but to take action against injustice, human rights violations, and Turkish aggression against the Armenian people in Artsakh. It was just yesterday that it was officially confirmed by the human rights defender that an Armenian soldier was beheaded by Azeri soldiers. This is one of many examples of gross violations of human rights by Azerbaijan. I've been since 2 weeks in Armenia and I've already seen many refugees from Artsakh whose homes got destroyed or towns got bombed. They have fled to Armenia for shelter. I've seen many children from Artsakh displaced because of this war. For what? Because Azerbaijan wants to have land that didn't belong to them in the first place? This is ridiculous. Azerbaijan, in its quest for power and land, is trying to do everything it can to reach its wicked goals. It's not a debate who is the aggressor in this conflict. It's clear from the start. It's Azerbaijan who sends Syrian terrorists to fight. They have Turkish commanders in warplanes who fight. They have Pakistani terrorists who fight. If Armenia would be a country in the middle of Europe, they would have no problems at all. They would live in great peace and prosperity. But sadly, the reality is that Armenia is surrounded by 2 hateful neighbors. Why do I stand with Armenia, even though I am a non-Armenian? Because I stand against injustice and against unrighteousness. Because I speak up when aggressors kill innocent people. Because I refuse to be silent when innocent children are displaced by a dictator. Because I will always defend my Christian brothers and sisters. That's why I, as a non-Armenian, will speak up. That's why I am not silent. And you, as the European Union, should not also be silent. Because you also stand against injustice and human rights violations. You know that it is not only Armenia versus Azerbaijan. It is Armenia versus Azerbaijan, Turkey, Syrian terrorists, Pakistani terrorists, Israeli drones, and powerful lobbyists around the world who are controlled by the terror regime of Aliyev. You know that. The facts are there. The reports are there. The confirmations are there. So I urge you to speak up.
as a European delegation, do not remain silent anymore. Artsakh is not from Azerbaijan. It's not from Turkey. It belongs to the people who live there and have their own government, the people of Artsakh. As a citizen of Europe, I urge the EU to condemn the Turkey and Azerbaijan and take action against them. And I urge the EU to recognize Artsakh, because that's the only real way for peace. Recognize Artsakh. Recognize Artsakh. Recognize Artsakh. Recognize Artsakh. Recognize Artsakh. Շատ լավ, մենք հիմա Հունաստանի դեսպանատուն ենք շարժվում։ Ինչպես? Մենք հիմա այլ նախաձեռնություն ենք, հա, մենք հիմա գնում ենք Հունաստանի դեսպանատուն, հա։ Շնորհակալություն։ Մենք ինչ անենք, սպասենք։ Մենք սպասենք, բայց տեսնենք ինչ է, այսօր եղեց կարողի։ Երևի քայլենք Վրաստանի դեսպանատուն։ Չէ, դեռ չէ։ Երեք սպասենք գնանք ինչ ասում, հաջորդ քանի հասկանանք։ Մենք որ մտանք բարևելուց հետո առաջի բանը որ դեսպանին ասեցինք թույլատրեք, խնդրում եմ մեր հայկական լրատվականներին, որպեսզի ներս մտնեն, ասեց որ լրատվականների մուտքը այս բան չի կարելի, չգիտեմ ինչով պայմանավորվեց, բայց այդուհանդերձ իմ համար շատ ցավալի էր, ես կուզեի որ մեր լրատվականները ներկա լինեին, որովհետև եթե երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ իրենց ընդունելությունը մեզ ոչ մի ձև չգոհացրեց, այսօր Եվրամիության դեսպանի ընդունելությունը բավականին բարձր մակարդակի էր, պատասխանները բավականին հստակ էր, չնայած որոշակի բախումներ եղան տերմինոլոգիայի ոչ ճիշտ ձևակերպումների հետ կապված, այդուհանդերձ մենք խոսեցինք ինչի մասին, խոսեցինք, որ Եվրոպական միությունը, եվրոպական բոլոր կառույցները այսօր նույն լռության քաղաքականությունն են վարում, որը վարում է 2016 թվականի օրինակ ապրիլյան պատերազմի ժամանակ եւ ինչ էր ստացվում, որ 2016 թվականին մեր գերիների նկատմամբ, մեր դիակների նկատմամբ անարգանքը, մեր գերիների նկատմամբ խոշտանգումը, որը ՄԱԿ-ի մարդու իրավունքների Արցախի եւ հայաստանյան պաշտպանները ներկայացրել էին հենց միջազգային ատյաններ եւ բոլորը մնացել էին անպատասխան, բոլորի արդյունքում Ադրբեջանի նկատմամբ որևէ սանկցիա, որևէ պատժամիջոց չէր կիրառվել եւ այսօր նրանք ասում են, որ մենք այն տեսանյութերը, այն նկարը մենք իդեպ դեսպանին այս նկարը ցույց տվեցինք, ասեցինք, որ տեսեք թե ինչպես են վարվում մեր
գերիների մեր զոհերի հետ, ինքը ասեց, որ մենք տեսել ենք բոլոր տեսանյութերը, մենք ծանոթ ենք ամեն ինչին, ավելի մանրամասն, բոլորը ներկայացված է Բրյուսել, բոլորը այնինչ դուք գիտեք, մենք արդեն ներկայացրել ենք եւ հույս հայտնեց, որ կհնչի գնահատական, երբ մենք պնդեցինք, որ վերջո դուք ապրիլյան պատերազմի ժամանակ որևէ գնահատական չեք հնչեցրել, որովհետեւ ապրիլյանի ժամանակ էլ բարբարոսությունները մեր ազգի նկատմամբ քիչ չեն եղել եւ դուք լռել եք այն ժամանակ, որովհետեւ փաստերը շատ էին, փաստերը խոսուն էին։ Նա ընդամենը մտահոգություն հայտնեց, իդեպ ասեց, որ համակրանքը ձեր ազգի նկատմամբ է։ Եվրոպայում բոլորը գիտեն, որ պատերազմը Թուրքիայի ձեռամբ սկսել է Ադրբեջանը։ Այն հարցին, թե երբ գիտեք, ինչու եք Ձեր առաջի ելույթում դա Տիկին Բախշյանը նշեց հայկական կողմին որակել ագրեսոր եւ միայն մեր արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի ի պատասխան հայտարարությունից հետո մեղմել եք ձեր հաջորդ հայտարարության տեքստը, այստեղ դեսպանը մի քիչ կարկամեց, բայց ասեց, որ Եվրոպայի որոշումներն էլ Եվրոպական միության միակողմանի չեն ընդունում, 20 եւ ավել երկրներն են այնտեղ գնահատականը վերջնական հնչեցնելու, մեզանից միայն կախված է այս պահին Բրյուսել ներկայացնել ձեր տրամադրած փաստերը եւ հուսալ, որ Եվրոպական միության այդ 20 եւ քանի երկրները կհնչեցնեն արդարացի գնահատական։ Մենք էլ այս պահին հուսանք, որ չստացվի այնպես, որ օրենքը դարձյալ ուժեղի կողմը լինի, նա ով նավթ ունի եւ Եվրոպային հնարավոր է նավթ տալ, իսկ մենք Եվրոպային կարող ենք միայն մեր մշակույթը տալ եւ տալ իրենց քաղաքակրթության սկիզբը։ Ձեր ձեռքի տակ տեսանյութերը ցուցադրեցիք, թե դա հնարավոր չէ։ Թույլ չտվեցին նույնիսկ հեռախոսը առաջ տանել, բայց մենք տեսանյութը բովանդակային առումով ներկայացրեցինք, ասեցինք, որ նույնիսկ նամակ չենք բերել նրա համար, որ նամակում հնարավոր չէ ներկայացնել այդ տեսարանը։ Ես չգիտեմ, կան արդյոք բառեր, որոնցով կարելի է նկարագրել, թե ինչպես են կապում հայ գերու բերանը եւ ինչպես են դանակով հատ նախ կաշին հանում, հետո միսը, ես չգիտեի դա կարելի էր բառերով արդյոք ներկարագրել եւ դեսպանն ասեց, որ հավատացեք, ես ավելի վատ տեսանյութեր եմ տեսել, ես վստահ եմ, որ նրանք ավելի շատ ինֆորմացիա ունեն, բայց չգիտեմ ինչու վստահ չեմ այդքան ինֆորմացիա ունենալով, Ադրբեջանին այդքան քաջատեղյակ լինելով, վստահ լինելով, որ Հայաստանի վրա իդեպ շեշտեցինք, որ պատերազմական հանցագործությունների մի քանի կետով Ադրբեջանն այսօր պետք է դատապարտվեր, դրանցից մեկն էր նաև արգելված զենքով հայկական կողմի վրա կրակելը։ Ասեցի դուք գուցե չեք ճանաչում Ադրբեջանը, բայց Հայաստանը վերջիվերջո ճանաչում եք եւ այսօր Գեղարքունիքի մարզի 2 դպրոց Ադրբեջանի հրետանակության արդյունքում դա ավերվել է։ Ձեզանից ոչ ոք գնահատական չի հնչեցրել հայկական կողմի վիրավորների քաղաքացիական, հայկական կողմի քաղաքացիական զոհերի մասին, բայց փոխարենը երբ Գանջայի վրա մի պայթյուն եղավ, այն էլ ասեցի, որ խնդրում ենք Եվրոպայում բարձրացրեք այն ձայնը, որ դա եղել է միայն հայկական կողմի վրա կրակոցին ի պատասխան, որպեսզի մի փոքր, երբ դուք չեք հանդիսանում զսպաշապիկ նրանց համար, մենք կարողանանք ասել, որ երբ դուք եք մեր խաղաղ բնակչության վրա կրակում, դա կարող է պատասխան ունենալ։ Ինչու որոշեցիք, որ Գանջայում հայկական կողմի արված ագրեսոր դիրքորոշում է, իսկ Հայաստանի նկատմամբ կատարվածին դուք լռեցիք։ Սա մեր համար, իհարկե ասում եմ, դեսպանի պետք է ազնիվ լինենք, գոնե մեր ընկերների եւ մեր հանրության նկատմամբ, դեսպանի դիրքորոշումը չափից դուրս հայանպաստ էր։ Սա տեսանելի էր, երբ Տիկին Բախշյանը չկարողացավ զսպել արդյունքները եւ ուզվել էր, ես զգացի, որ փոխադարձ ուզվել էր նաև դեսպանը։ Երբ ասեցինք, որ դուք վերջիվերջո այս տարածաշրջանում մշակույթի երաշխավորն եք, կրթության երաշխավորն եք եւ Շուշիում մի ամբողջ մշակույթ է կործանվում, ասեց ես տեսել եմ, ես մեծագույն ցավ եմ ապրել Շուշիի Ղազանչենոց վանքի կապակցությամբ, մշակույթի տան կապակցությամբ։ Ամեն դեպքում հուսանք, որ Եվրոպան եւ Բրյուսելը այդ մի քանի տերությունների հետ գոնե այս անգամ իրենց կյանքում գոնե մեկ անգամ կկայացնեն արդարացի որոշում։ Մնացածն Արսենը թող համալրի։
Իհարկե դեսպանի կարեկցանքը նկատելի էր, բայց այնուամենայնիվ նա պնդում էր Եվրամիության տեսակետը, այն է միջազգային օրենքներով ընդունված, տարածքային ամբողջականության թեման մասնավորապես շեշտվեց, բայց մենք ավելի քան կարևոր համարեցինք ազգերի ինքնորոշման հարցը, նշելով, որ աշխարհի քաղաքական քարտեզի վրա տարիներ շարունակ հայտնվում են պետություններ եւ նշեցի, որ խորհրդային միության փլուզումից հետո, ինչպես որ Ադրբեջանը, Հայաստանը, Վրաստանը եւ այլ երկրներ հռչակել են իրենց անկախությունը, այդպես էլ Արցախն է հռչակել անկախությունը, որը պետք է միջազգայինորեն ճանաչվի եւ հիմա դրա լավագույն ժամանակաշրջանն է, որովհետեւ տարածքային ամբողջականություն չի կարող դիտարկվել խորհրդային միության փլուզված տարածքի հիման վրա։ Նույն այդ սկզբունքով, եթե այդպես եք առաջնորդվում, ես նշեցի, որ Օսմանյան կայսրության մի անբաժանելի մասն է եղել Արևելյան Եվրոպան։ Եթե դուք առաջնորդվում եք տարածքային ամբողջականության հարցով, ապա պետք է Օսմանյան կայսրության տարածք համարել նաև Արևելյան Եվրոպայի մի տարածք, որը դուք համառորեն մերժում եք եւ անտեսում եք։ Եվ այստեղ շատ կարևոր է, բայց այնտեղ մի կարևոր բան եղավ։ Ասեցի տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշում։ Ոնց եք դուք այդ երկու սկզբունքները հասկանում, պատկերացնում, ասեց այդ այդտեղ է պրոբլեմը։ Ասեց այդ պրոբլեմը գրել եք, բերել եք փաթաթել մեր գլխին։ Բա մենք ինչ անենք։ Այո, ասեց, այդտեղ պրոբլեմ կա։ Իմացաք։ Եվ Եվրոպական միությունը դերևս այո։ Արցախն համարում է Ադրբեջանի տարածքային մաս։ Որ Ադրբեջանը Արցախը համարում է միայն տարածք առանց հայ բնակչության։ Սա խնդրեցինք զեկույցում անպայման նշել, որովհետև Ադրբեջանի համար Արցախը տարածք է առանց հայ բնակչության։ Իսկ դա ցեղասպանության առաջին ցուցիչներից մեկն է, այսինքն հայ բնակչության 150,000 մարդու իրավունք ոտնահարելով փորձում են առաջնային դարձնել տարածքային ամբողջականության հարցը։ Եվ մի կարևոր բան էլ նշեց, որ այս բոլոր ռազմական հանցագործության վերաբերող կադրերը, երևույթները եւ փաստերը ֆիքսվում են, նշեց, որ դա բավականին երկարատև գործընթաց է եւ միջազգային կառույցները, գերտերությունները մշակում են այդ փաստահավաք խումբը, որպեսզի Ադրբեջանի եւ Թուրքիան միջազգային ռազմական դատարանում նաեւ այդ պատերազմական հանցագործությունների համար պատասխանատվություն կրեն։ Եվ նշեց, որ Եվրամիությունը նաեւ այժմ քայլեր է ձեռնարկում Թուրքիայի ղեկավարության, Ռուսաստանի ղեկավարության հետ այս պատերազմը հնարավորինս արագ դադարեցնել, ռազմական գործողությունները դադարեցնելու ուղղությամբ եւ բանակցությունների սեղանի շուրջ նստելու քայլերի ուղղությամբ։ Վերջում որպես ամփոփում մենք դարձյալ դեսպանին շեշտեցինք, որ Արցախյան հարցը ունի ընդամենը մեկ լուծում եւ դա Արցախի ճանաչումն է։ Որքան էլ դուք փորձեք անտեսել, որքան էլ դուք փորձեք այս թեման շարունակական ձգեք, սա շարունակական պատերազմի տեղի եք տալիս եւ Արցախը ունի մեկ լուծում եւ դա Արցախի ճանաչումն է, Արցախին ինքնորոշում տալը։ Արցախի ճանաչում եւ Արցախը պետք է դառնա այն պետությունը, որը պայքարում է միջազգային ահաբեկչության դեմ եւ նշեցինք ահաբեկիչներ, այդ նույն ահաբեկիչներ, որ օրեր առաջ Ֆրանսիայում ուսուցիչ էին գլխատում, պայթյուններ են իրականացնում եվրոպական, ռուսական տարբեր քաղաքներում, համայնքներում, այդ նույն ահաբեկիչները ամբողջ աշխարհն են պայթեցնելու եւ սա միայն հայ ժողովրդի ու հայի ու արցախցու պայքարը չէ։ Սա քաղաքակիրթ մարդկության պայքարն է ընդդեմ ահաբեկչության, ընդդեմ տերորիզմի եւ պանթուրքական այդ զազրելի ու գարշելի քաղաքականության, որը ընդամենը տարածք գրավելու եւ Էրդողանը նորօրյա կայսր իրեն հռչակելու այդ ստոր քաղաքականության շարունակությունն է։ Շատ խայտարակ է, կամ հիմա ամենջակացը չէ, խայտարակ է։ Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh! Recognize Artsakh!
Thank you.